Nereye kutsanım? Ne yapalım ankam? Ասացին որ հանդիպում եղավ նախարար հետ եւ ասացիք ձեզ բավարարող պատասխան տրվել է եւ դուք չեք եղել նախարար։ Չէ, չեմ եղել ու հաստատ ես բավարարվա չէի կարա եղնել։ Որ քանի արդյունք չեմ ունել հոկտեմբերի 14-ից։ Դե ընդադրյալ։ Ընդադրյալ գերի։ Ինչ են պատրաստված, չի դեռ փաստը։ Դե հա մնանք պետանք ունի չենք։ Միակ տղեն ա եղել 18 տարեկան, մի ամիս ամիս ու կես ված առայած, հանել են դիրքեր։ Ոչ մեկը պատասխան չի տալիս դրա համար։ Տեսանյութեք տեսել, տեսանյութերում նմանը։ Ադրբեջանից զանգ ա եղել ինձ, կոնկրետ Ադրբեջանի կոդով պլյուս 954 կոդով։ Ու խոսած է, դե ասին երեխեն մեր մոտ ա, բացի իմ երեխուց, ով էլ որ իմ երեխու հետ չկար։ 5 օր առաջ դրանց հետակապի դուրս եկել նույն ադրբեջանցի նույն համարով։ Հա։ Հակառակ դեպքում եթե իրանց մոտ չէր, իրանք ինչ գիտի, կարող է ես բերել հաղել եմ իմ երախում, ո՞նց են կապի դուրս գալու իմ հետ։ Հետո փորձել եք այդ համարով զանգել։ Ինչ որ դա պահանջ ձեզ ներկայացնում։ Դե հետո ես ԱԱՑ-ին եմ դիմել, մնացած հարցերը ԱԱՑ-ն պարզ ելի, ես բաներ կար չեմ կարա։ Բայց կողակի կնա եկել։ Հա, ամբողջ